Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը շարունակում է իր ամանորյա անակնկալները, այս անգամ ավելի քան 100 տոննա բեռնված մեքենաները կանգ առան Տաշիրի տարածաշրջանի գյուղական համայնքներում, հաշվի առնելով հանգամանքը, որ տարվա այս եղանակին գյուղացին կանգնում է որոշակի ֆինանսական դժվարությունների առջև և առաջ են գալիս նաև ամանորյա ծախսերը, պատգամավորը ավանդույթ է դարձրել նաև այս աջակցությունը, որպեսի գյուղացու հոգսերը փոքրինչ թեթևանան։ Գորնոր չունի շատ օգնություն, լավ փրկություն է, գորնոր չունի։ Այս պայմաններում թեկուզ մի փոքր օգնությունը շատ կարևոր է եւ անհրաժեշտ է ժողովրդին։ Պետք է ամանորին ընդառաջ առավել եւս, որտեղ ժողովրդը վիճակ չի։ Համայնքի բնակիչների համար շատ կարևոր, կար ընտանիք, որ մեկ մեշոկ ալուրը իր համար արժեր ամեն ինչ։ Ալեր համար դեգեստե աբրին արե ուրանց երկարքյան կեղնել, ինչքան աբրեն առողջ ողջ ճանսախ։ Այս անգամ աջակցությունից օգտվեցին Տաշիրի տարածաշրջանի գյուղական համայնքներում բնակվող բոլոր ընտանիքները։ Այս կերպ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը աջակցում է դժվարին աշխատանք տանող գյուղացուն եւս մեկ անգամ փաստում, որ կարևորում է վերջինիս աշխատանքը եւ դժվար պահին մշտապես պատրաստակամ է ձեռք մեկնել։ Հազարավոր ընտանիքներում այս մասին լավ գիտեն, նշում են, որ սպասում էին նախաձեռնությանը։ Ձմռանը երբողից բերք ու բարիք չեն ստանում, դժվար է, հոգսերը շատ են, եկամուտը փոքր, ուստի յուրաքանչյուր աջակցություն խիստ կարևոր է։ Որ ինք միշտ օժանդակում է մեզ, համարում է, որ մենք մեզ, այսինքն մենք ոնց ասեմ, իրակարիք, ոնց որ ասեմ, ազգում ենք, գյուղացի մարդ ենք, շատ լավ ենք, շատ շնորհակալ ենք, որ ինք մեզ ամեն ինչով ուշադրության կենտրոնում է պահում։ Նոր տարին լրիվի համար լավ է, բայց հոգսերի ոնց որ ծանրություն եղնի մարդկանց վրեն, բալես, բայց շնորհակալ ենք այսպիսի բարեգործություն անողներից, որ միշտ մեր ժողովրդի կողքին են։ Կարևոր նոր ուղարկերը մզի չի մոռանում, ամեն ինչին էլ միշտ կանգնած է մեր կողքին։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավագյան, Մոլորակ։